Կարևոր ուղղություններից մեկը, որով զբաղվել է նախարարությունը, դա մարդու իրավունքների պաշտպանության ոլորտն է։ 2017 թվականին հաստատվել է մարդու իրավունքների պաշտպանության ազգային ռազմավարությունից բխող 17-19 թվականների գործողությունների ծրագիրը, որը ունի 96 գործողություն մարդու իրավունքների առնչվող տարբեր ոլորտներում։ Ինքնին ծրագիրը ձևավորվել է սերտ համագործակցությամբ քաղաքացիական հասարակության հետ։ Մենք ստեղծել ենք նաև համակարգող խորհուրդ, մշտադիտարկող խորհուրդ, և դա ուղղակի այն դասերն էին, որ մենք հաղթել էինք նախորդ ծրագրի իրականացումից, երբ հայտնաբերել ենք, որ որոշակի դեպքերում ոչ կոորդինացված աշխատանքը տարբեր նախարարությունների չէր տվել այն ցանկալի արդյունքը, որ մենք կուզենայինք ստանալ։ Ներկայումս կարծում եմ, որ այս առումով մենք գտնվում ենք շատ ամուր դիրքերում։ Ընդհանուր առմամբ մարդու իրավունքների պաշտպանության ոլորտը կարևորագույն օրակարգային հարց է մեր և Եվրոպական Միության համագործակցության շրջանակներում։ Եվ այդ առումով մենք ստանում ենք նաև աջակցություն մեր գործընկերներից Եվրամիությունից, 17 միլիոն եվրո, դա ընդհանուր տարիների ընթացքում նախատեսվող գումարն է աջակցության, և այն վերաբերում է աջակցության 5 տարբեր ոլորտներում, այնպիսին են, ինչպիսին ընտրական համակարգի բարեփոխումները, խոշտանգումների կանխարգելումը, կանանց և տղամարդկանց իրավահավասարության ապահովումը, խտրականության դեմ պայքարը և երեխաների իրավունքների պաշտպանությունը։ Դեռևս մարդու իրավունքների պաշտպանի հետ կապված սահմանափակումը դեռևս չի մտել ուժի մեջ և չի էլ ներկայացվել ազգային ժողով, որտեղ եթե դուք բացեք սահմանադրական օրենքը, միակ մարդն է, որը իրավունք ունի մասնակցել գոնե առայս պահը կառավարության լիստին, թեև ես կարծում եմ, որ դա ևս սխալ է։ Մարդու իրավունքների պաշտպանի գործունեությունը չի կաշկանդվում և չի սահմանափակվում նրանով, որ ինքը գտնվում է ներքին քննարկումների ժամանակ կառավարության, թե ոչ։ Այնուամենայնիվ, մեկ անգամ ևս ուզում եմ կրկնել կարևորագույն դիրքորոշումս։ Կառավարությունը գործում է կոլեգիալ պատասխանատվությամբ, պետք է ազատ լինի իր քննարկումներով։ Եվ հենց կառավարության անդամները, որոնք պատասխանատու են ազգային ժողովի և հանրության առջև, պետք է ծանր ու թեթևանեն ազատ և արտաշխանք քննարկման ընթացքում, որից հետո ցանկացած քննադատություն ընդունելի է, երբ որոշումը ընդունված է։ Խոսքը վերաբերում ընդամենը որոշումների ընդունման գործընթացի անկաշկանդ լինելու։ Այնպես որ ես չեմ կարծում, որ մարդու իրավունքների պաշտպանը որևէ ձևով կկաշկանդի քննադատելու կառավարությանը, եթե նա ներկա չի գտնվել այդ քննարկումը։